Ելակետի լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով այս անգամ ձեզ ենք ներկայացնում Davtian Farms-ի արտադրած օրգանական ծնեբեկները, որոնք աճեցվում են Սյունիքի մարզի Տեղ գյուղում։ Davtian Farms-ի արտադրած ծնեբեկներն արդեն շուկայում են 12 տարի, եւ ինչպես ընկերության համահիմնադիր Դավիթ Davtian-ն է նշում, երբ ընտանիքով սկսեցին զբաղվել ծնեբեկի արտադրությամբ, բնակչության նույնիսկ 5%-ը տեղեկություն չուներ ծնեբեկի մասին։ Այսօր Davtian Farms-ի արտադրությունը հասանելի է ամբողջ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Լինելով շուկայում առաջատարը, վերջիններս աշխատում են հանրապետության լավագույն ռեստորանների եւ սուպերմարկետների հետ՝ տալով որակյալ արտադրանք, իսկ ամբողջ Հայաստանում գործում է առաքո։ Բացի նրանից, որ ծնեբեկը ոչ միայն հիանալի դելիկատես է, այն ունի մի շարք օգտակար հատկություններ, որոնց մասին շատ հաճախ հենց հրապարակումներ է անում Դավիթ Davtian-ը։ Առավել մանրամասն տեղեկություն ստանալու եւ ձեռք բերելու համար կարող եք զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով եւ հետեւել Դավիթ Davtian-ի անձնական էջին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։